այստեղ պատմականորեն եղել է, ինչի հիման վրա է այսպես մեծացել, եղել է լավ, մեծ շաքարի գործարան, եղել է մեծ արդյունաբերական տուֆի եւ քարերի արտադրամասեր, ճիշտ է։ Իսկ այսօր Ախուրյանը վերածվել է միայն կաթնամթերքի վերամշակման, էժան գներով կաթ մատակարարելու գյուղական համայնքների միավորման ու աղքատության մեջ խրված Շիրակի մարզի ամենաբազմամարդ գյուղական համայնքների միավորումը, Ախուրյան խոշորացված համայնքը, չունի զարգացման ծրագիր։ Չգիտեն մարդիկ ինչպես է լինելու 2 տարի հետո, ինչ է այստեղ կառուցվելու 4 տարի հետո, 5 տարի հետո։ Մենք ունենք այդ ծրագիրը։ Մեր ծրագրի նշանակալի մասը Շիրակի մարզին ապահովել աշխատատեղերով։ Շիրակի մարզի տղամարդիկ պետք է գործ ունենան, որ խոպան չգնան։ Կանայք պետք է գործ ունենան, որ իրենց համար ճիշտ զարգացնեն իրենց կարիերան, ընտանիքը կարողանան ճիշտ պահեն, լավ պահեն։ Սա է մեր ծրագիրը մեր Հայաստանի համայնքների համար։ Այս համայնքը իր բազմամարդությամբ, իր խոշորությամբ լինելու է ուշադրության կենտրոնում, որովհետև ընդհանրապես Շիրակի մարզի համար մեր ծրագիրը, զարգացման ծրագիրը պետք է հատկանշական լինի, որովհետև շատ մեծ է աղքատությունը այստեղ։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, որ քաղաքի ու գյուղերի ամենաունևոր մարդիկ խոպանում աշխատած մարդիկ չլինեն, տեղում հարստություն ստեղծած մարդիկ լինեն։ Մենք դրա վրա աշխատելու ենք, որ մեր ժողովուրդը չլքի Հայաստանը, որովհետև Հայաստանի դատարկվող գյուղերն են այն նշանը, այն կանաչ լույսը, որը Հայաստան է հրավիրում մեր թշնամի ազգին։